Արքայանարինջն իսկապես աստվածային միրգ է, ինչպես և թարգմանվում է լատիներենից։ Այն մի քանի անգամ ավելի շատ վիտամիններ և օգտակար նյութեր է պարունակում, քան խնձորը։ Դրական է անդրադառնում սիրտանոթային համակարգի վրա։ Արքայանարինջ ուտելիս պետք է ժուժկալ լինել, որքան էլ աղիքները մաքրելու հատկություն ունենա, պետք է հիշել, որ ունի նաև կապող հատկություն, որքան թերհաս, այնքան կապող։ Պետք է զգույշ լինեն հատկապես նրանք, ովքեր հաճախակի են ունենում փորկապություն կամ մարսողական այլ խնդիրներ, և նրանք, ովքեր ստամոքսի խոցի կամ աղիքային բարդ վիրահատություն են տարել։ Արքայական այս միրգը հարուստ է յոդով ու երկաթով, ուստի օգտակար է վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումներ և սակավարյունություն ունեցողների համար։ Ամրապնդում է իմունիտետը, բարձրացնում է տրամադրությունը։ Արքայանարինջը հրաշալի հակաօքսիդանտ է։ Պարբերաբար օգտագործումը նվազեցնում է քաղցկեղի առաջացման հավանականությունը։ Դա վերաբերում է հատկապես ծխողներին, քանի որ այս միրգը դրական ազդեցություն է ունենում թոքերի վրա։ Ասում են, արքայանարինջը դիետիկ է, քանի որ հագեցնում է քաղցը առանց քաշն ավելացնելու։ Դա միֆ է։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։